Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցություններին խանգարում են Ադրբեջանի ղեկավարության ոչ կառուցողական գործողություններն ու հռետորաբանությունը, հայտարարեց վարչապետը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ։ Պաշտոնապես ասում եմ, որ ինչպես նախկինում, հիմա էլ պատրաստ եմ բանակցային գործընթացում լիարժեք ներգրավելու եւ չի եղել որևէ առաջարկ, որ ես մերժեմ։ Հանրապետական Արմեն Աշոտյանը տպավորված էր վարչապետի պահվածքից։ Ես ուզում եմ ֆիքսեմ, որ այսօրվա ձեր կեցվածքից, կերպից, խոսքից հանգստություն է հորդում, խախանդ եք, բարեկիրթ եք, զարմանալիորեն տպավորված եմ, ինձ երբեմն թվում է դուք դվայնիկ ունեք։ Այնուհետև հետաքրքրվեց Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացի մանրամասներով։ Այն պահին, երբ որ ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, ստացել եմ ժառանգություն, մի տարբերակ, որը փաստաթուղթ չէ, բոլորս հասկանում ենք, չէ՞, որ դա ոչ թե փաստաթուղթ չէ, նառումը որ թղթի վրա չէ, այլ ստորագրած չի, կնքած չի եւ այլն։ Որպես ժառանգություն ստացել եմ մի տարբերակ, որտեղ Արցախի կարգավիճակի մասին ընդհանրապես ոչ մի բան չկա։ Ոչ մի բան։ Կա միայն հետևյալը, որ պետք է Ադրբեջանին վերադարձվեն ձեզ հայտնի տարածքները։ Ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աճեմյանը մտահոգված է բանկային գաղտնիքի հրապարակման դեպքում, երբևէ չի կարող ավելանալ ակտիվների քանակը։ Եթե դուք նկատի ունեք Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանի բանկային հաշվում 30 միլիոն դոլար մի հաշվում, մի բանկում, այն մյուսները գաղտնիք պահում եմ, դեռ չեմ ասում, կարող եք չանհանգստանալ, այդ կապիտալը Հայաստանից չի կարող դուրս գալ, որովհետև դրա վրա կալանք է դրված։ Վարչապետն այսօր գաղտնազերծեց, թե ինչպես եղավ, որ Յուրի Խաչատուրովը չհայտնվեց անազատության մեջ, պատասխանելով պատգամավոր Ալեն Սիմոնյանի հարցին. Ես պաշտոնական, բանավոր ոչ թե գրավոր, բայց պաշտոնական միջնորդություն եմ ստացել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ բոլոր երկրների ղեկավարների անունից, որ եթե հնարավոր է, ես միջնորդ եմ, որպեսզի Խաչատուրովի խափանման միջոցը ընտրվի ոչ կալանքը, այլ որևէ այլ խափանման միջոց։ Դիվանագիտական միջնորդություն ստանալուց հետո Նիկոլ Փաշինյանն այդ մասին տեղեկացրել է ՀԿՑ պետին և ԱԱՑ տնօրենին։